2024 թվական սեպտեմբերի 20 Սեինթ Հովի եւ Էդվարդի գաղտնալսում։ Մեկը մատ լավ բան եմ մտածել, բայց բռնվիչ են գնես։ Բռնվել եմ, ապա։ Մյուս կիրակի մտնում ենք քոչ սիրած խաղը, Minecraft։ Այ օրը սարը։ Բարեֆայր ջան, շաունակ մենք խաղալ շատ բոմբ խաղ, The Little Nightmares 1-ը, այսինքն The Little Nightmares չէ, Little Nightmares 1-ը, երկրորդ սերիանը մեզ մոտ, եկել ենք նոր միացած լոկացիա, այս եկամեծ նավի մեջ, մենք տեսնենք այս աչի մեջ, աչի վրա ինչ կա, աչի մեջ, աչի վրա, ուրեմն, օպա գնոմիկ, գնոմիկ, այս ինչ խալածելնի կա, չէ, գարդիրոբա, ու ինչա մեջ է, փակա, բայց ինչի համար էս լոկացիան, հոպ, որայն դուր բացվեց, իզիված ես թվը, չէ, բայց նոր բացվեց, հենա ինչ-որ ճռոց եկավ, հենա հետևն է բաց հա, նավ ինչ-որ այա, հլը տենանք ստե ինչ կա, ոչ մի բան, կարող է աթոռը պտի տանեմ ընդե, վերևով գինամ, իզիված ես թվը, հենա արա աչի վրա նայք, լոկացիա կա, կարող ես կականնց աթոռը պետք ա բերեմ, լավ, գնացինք, գնացինք, հելը գնանք են վերև էր բարձաստում, մտնցիլը բարձանանք վերև, եսի կարողա հետո պտի գանքստ է, կամ պրոստը տուպիք էր, չու գիտեմ, համեն են դեպս են այր, երկու անգամ գնացի չստացվեց մտնել, բարձանանք վերևի հարկ, ստեղ դուրը փակա, այստեղով կմտնենք, ըհա, օրը այստեղը մոտավոր հիշում եմ, այստե թռնել է, չէ լնում, պրուժին է ինքը հանդիսանում որպես, թե չէ, նմանատիպ մի բան եմ հիշում, հելը սպասի, եսի պտի քաշենք, թռնելը պալյումումը պետք է, բայց պրուժին է, թե պրուժին չէ, սա կտեսնենք, նենա, այս ռիճակը պտի բացանք երևի, որ դուրը բացվի, պատի վրի, աչի օրը, ոոո, այս մատրասի վրեն թռնել կլնի արդեն, ես էլ է բացվում, օրայն մեկը քայլում է աշկի, սարա, մեկը քայլում է ոնց հասկանում եմ, դրա համար սենց դղրդած, բանալի, հելը սպասի լավ բարձանամ նոր այդ բանալին վերցնեմ, այս ենց ակուրատնի իշնենք, ըհը, բանալինք թա, չլ եմ, մանստում ենք ենքոմ, հա, գնացինք, սպոր տեղի բանալին է, բեց, սակ երև է, հույս սորը, դավեց է, արը շատ լավն է, բայց գրավիկան, բան ասենց ատմոսֆերան, բոմբա, իս ու որ ես ինչ կապիկա, որ ես իսկսելու ես այդ ծապտալ է, մի բան ըլնի, այն անասուն կապիկնենց է, որ սենց ծապատալի, շուխուրա դնելու գան հետևից ես, կարող այնց դրանը պետքա, եսի պտի մի ասնեմ մի ձև, որ օպա, օրո, եսի շուխուրը դրեց, հելը ռադարիղի, ռադարիղի կապիկ շուն, շուխուր չանես, օրա հինա, կապիկին պտի բերենք էլի, արի կապիկ, արի, արի, մեստ է, էլի ա պետ գալու կապիկը մեզ, բայմ համեն են դպս նապսակ ել է, մոտիկ տեղ, աչի վրի դուրն ա բացվելու,
Չասիկ, ես պերսոնաժի հանունը ինչ դնենք։ Ձախը բացվեց, գնացինք։ Կրիսը յախք։ Օրը սկսեց հազալ է սիելի։ Ուտելիք պետքա ճարենք արագ։ Իսցիված ես թվը։ Տեսարոր են վինցիլյատրը հանգցրեց բանը։ Կրակը, զաժի գալքի։ Գնա, գնա, պտի հասնես։ Մատ այստեք կրակ արած սախրանից լնի։ Շատ լավա։ Դավայ, դավայ, դավայ։ Հելնայի որ չի ձգում։ Հել։ Կրիսա կախված դրնից արային ինչա։ Յախ կարա։ Հինա կրիսը։ Արա ես կրիսների մոտի միսը պտի ուտեմ ստիպված ուզաշ ուզած։ Պծ կարողա պագեն ինձ։ Միշելով կայա աշկից ես ելը կեր։ Վախ խարա այսա պագվելու է վրես գիտեմ։ Բեն ոո եկավ։ Անվճար միս մենակ թակարդում է ինչպես ասում են։ Բա ոնց ենք պախնելու։ Որը նայ հերթով տանում արետով այդ անասում է։ Գնոմիքների աշխարը էլի։ Սաղին պակելա հերթով տանում մի բան անում են։ Կտրատում, մտրատում են։ Հելը հել պտի պախնենք ստեղից սաղինը ազատենք։ Դավայ։ Ըհըն, լավա։ Դավայ, ռաս կաշկով։ Ոպա, բացվեց, դզեց։ Բացվեց։ Մենք սախրանին ենք անում ստեղ։ Որո լավ է, ես ինչ տեղա։ Տուպիկ աստեղ, գնացինք հետ։ Սրան շենք կարա ազատենք։ Ես ինչ այն կարա քաշեմ։ Կարամ։ Քաշեմ բերեմ ստեղ, ես ինչ ռիչագա, քաշեմ հլը։ Երևի դուրը կբացվի, որ քաշեմ։ Արա, չի ձգում։ Բա ոնց անենք ձգի։ Ոնց անենք բա ձգի։ Ըհը։ Սպասի, բռնվում էր ոնց որ նոր։ Դավայ, հլա արի ես կոմ։ Թեքվի, հոպա, ձուքեց։ Որա կիսատ թողեցի, պտի մինչև վերջ թող բացեի։ Դավայ, դավայ, դավայ։ Բաց, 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 գնացինք, շուտ, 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 չո ասում ելստե։ Արյա, արստե, նայք ինչ եմ վայմ է։ Այսի տակը կդնենք։ Հելը մի ռոպե։ Բա ոնց եմ հասնելու տակը դնեմ, եթե եսի չեմ կարա իմա քաշեմ։ Արա, ֆայմեցի, բայց լավ չֆայմեցի աշկից։ Կամ պետի ես վազելով գնամ այդ վախտ։ Ես ել այդքան արագ չեմ կարա բրդեմ է, ատեղ հաստատ չի ձգի այդքան։ Արա, ռաս կաշկով։ Նոյք ստե, այմա նորից ֆայմեցի ու լավ ֆայմեցի, ռասկաշկա են կլնում եսը, որ մի անգամ ինձ կցվեմ ընդե, դավայ, մի ատել, մի ատել, մի ատել, կցվում ենք դավայ, այո, արա ճան, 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 հրը նայենք մատ որտեղ ինչ կաստե, երև ես ճաղերով բարձանամ վերև, Այո։ Այո։ Սող ճրճրում արա։ Որ էլի էտ անասումների ձեներն ա գալի։ Ոյ ես կու հեն արա։ Ոյ։
Նա ինչ է անում ընդե։ Լսպասիկ յոզրև գնանք հետևով։ Կարու ձև է անում, արա։ Հոտով արա եսի ջոգում։ Որ եսի հոտով է ջոգում։ Թրանք։ Վայ հորը սարև, որդ է պախկվեմ հիմա ես։ Հենա չի տենում։ Բրնելու է այսը։ Կարող ես ընթացքում պտի արագ-արագ անեմ։ Հոտով ու ձենով արա ջոգում։ Ահա կորցրեց։ Սյո գնաց։ Դզեց գնաց։ Սկունիշտ եմ ասե։ Հոտով ու ձենով արա ես անասունը հասխանում։ Որեիքով։ Ոյ։ Որեիքով բրնեց ես քու հերն եմ անեց է։ Արա լավ, արա պտի երևի շուտ բաց էի։ Լսպասի նորից լարի։ Արե, արե էլ է։ Այսա մի բան կմտածեմ։ Հոտովա նա ես գում հիմա։ Հելա այստե պպզմ մնամ տնամ ինչ կանի։ Չի գտնի իմ ջոգելով։ Սյո ենա։ Չա ասկացա ուրեմ։ Դրա համար եսի վերցնում եմ։ Սկսում եմ ասա եսի բացել։ Ու թռնել։ Սյո թռանք։ Դզեց։ Մի անգամից էր պետք անել։ Ֆուլ։ Օյ։ Կոշիկ։ Սախրանին են կլնում ստե։ Սում կոշիկներն էլի ասենք։ Եթե ստե մենակ հա վերևից է անգնում։ Ոյ օրը լստե ինչքան շատ է կոշիկները։ Ձիվոց ըստ վը։ Գնա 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 ինովա գալի հորը սարև ինովա գալի հել։ Հոսանք։ Հորը սովորը տակը։ Դա վայեն էին ուս բանի մոտ են գնում։ Գնա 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 գնա։ Հասրի։ Ֆու։ Հասրի մաջելի։ Հոպ, ինչքան կարանք այսպես թռնելով։ Հասի, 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 հասի։ Հասանք։ Ֆու։ Կոշիկների մոնստրներ տակը։ Թռի, թռի, թռի։ Վայ հորը սարև էսի եկավ։ Դավայ, դավայ, դավայ։ Շուտ արա, շուտ արա, շուտ արա, շուտ արա։ Շուտ, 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 շուտ։ Արա բասի, բայց բռնելու ես ես ինձ։ Վայ հորը սարև։ Պահկվիստ է։ Պահկվիստ է։ Հետը գնում ենք։ Չի գտնի ինձ երևի։ Չես գտնելու տավար։ Անասունի դեմք է լարը։ Որը շորել պատատաշի հենց ինքն է ջոգում ես։ Հենա գնոմիքների հետևից գնաց ինքը։ Սյո լավա։ Ասի բայց հետևից գնամ թե ոնց։
Երևի էլ են գնոմիկները այնքան փախան երևի փոքվա որեսի Ին կապիկից գայելի Բացած թե չփագա Ես իլնումա բրդել Հալնումա ես մի տեղ պտի բրդենք աշկից Բայց ուր Չնեն տակը բացվեց Այսի Հլնումա Հլը սպասի այսի Արա հո Հո էլի արա Արի լկապիկ Ուրո հինը վերևն է տավարը Սկուշ կապիկը շուխուր չանի Տավարը վերևն է Այն արա Վայ ես կու ինչտ եմ ասե Սպասի բայց տեղից ինչ պետք է արվի Այն կոմ է ինչ կա հելե այն կոմ գնեմ Ոչ մի բան չկա Բա ինչի համար այսքան տեղ կար, որ գա այստեղ, չհասկացա։ Շուխուրն չի լսում։ Թե լսեց է նա։ Չլսեց։ Վերևը չեմ կարա նորից բարձանամ, չէ։ Օրա հիսա, հիսա աստիճանից կարամ բարձանամ։ Հինա, կակրազ եկել է այսքոմ։ Թռանք։ Թրիտ, շուտ արա, քանի չի ջոգ է Ահը Թրիտ, դավայ, դավայ, աղբերական թրի Այ, բրգրեց Վոհոհոհո Բայց այդ ենց է ճանապարը, ուրիշ ճանապա չկա Ես է գալիս է ձախ Գնա, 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 գնա Դավայ, ուշա եք ենքը Մինչև եսի գա ես թրնում եմ Բրդի, բրդի, բրդի Թրանք Վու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 uuuuuuuu
անցնում ենք։ Լսի ոնց որ մենակ էս անասունը, չի լիքը տենց, անասուն նիրկան հիս սորը նայի։ Գնա։ Չի բացվում։ Ոխ։ Վազի ձենի վրա եկավ էսի։ Պահկվիլը։ Բանա, ես կոշիկն է պետ բել ստեկցել աշկիս։ Թապով։ Դավայ։ Թրանք։ Ուրս սարև սաղ միանցավ։ Սիգնալիզացիաները։ Շկան ժամաց ուծկա։ Թրիարը։ Բորցացի վերև չգտենը։ Շուտ արա։ Չգիտեմ ճիշտ եկած թե։ Մեռարը։ Հել։ Հիմա պետք է երևի այն ռոյալի մոտ մի անգամից թռնեմ, հա։ Որը թափում է սա գրքերը։ Էնա թռնում ենք էս ռոյալի վրա։ Աբրես։ Ռազմաշկան ենք, հա, երևի վազելով։ Թե չէ, լավ էլ ինչ ռազմաշկան է։ Թռա էս կոմ արդեն։ Գնա։ Որ այս անասունը ստեղ է։ Անասունը ստեղ է։ Թող գնալ է։ Այն են ռիճակներից է պետք ստելի։ Բայց որտեղ ես շարեմ ռիճակ։ Հոտը առավ, ուրը սարև հոտը առավ։ Իս ձի
հիված ես, թե ես հիմա որտեղից ռիչակ ճարեմ, բա։ Լավ, ոպզած գնանք։ Չի երևում է, ուրա հինա։ Ստե տուպիկա։ Սա գրադարան է։ Այստեղ գիրք են կարդում։ Այսենց վերևով գնանք։ Դա վայ շատ զգուշ։ Հոտը առավ։ Ուրը սարև հոտը առավ։ Թռանք, թռանք, թռանք։ Զգուշ իշնենք չմերնեմ հանգարց։ Ինչ տեղ ալ սենց բարձացի։ Որա հո հեսա։ Հեսա ռիչագը։ Ուու թիվին, թիվին, թիվին։ Թիվին եսա կմի աստեմ ինքը կգաստե։ Ոնց եմ մի աստում բա։ Խիչի մի անում։ Իի։ Ինչ չի միանում թիվին։ Կարողա ձև չկա թիվին միասնելու։ Թե սրանով պտի բերեմ խպեմ միասնեմ։ Հնսպաս փորձեմ։ Արա չէ։ Կարողա թիվիով չի ստե դուս գալը։ Պետք է իրան շեղենք, ինքը հենց գա, ես էսի վերցնեմ, թռնեմ ստեից։ Հաստատ տենց մի բան ալնելու։ Լսպասի բարձանամ ստե մի տե։ Եսի կնոպ կայ ավրոզի, պտի սխմի, բես չի սխմուն է։ Ուրծու։ Որ ես իչ բագ եղավ։ Թռանք։ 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 Չի անջատը հելը թռանք։ Չի կարում անջատի տավարը թռանք։ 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 Գալիս է այն տավարը, շուտ արա։ Այո։ Ռազգա։ Ուրը ստորի ոնց վախեցա։ Թռանք։ Ուհուհուհուհու։ Ֆու, արա ես սսի բրնվում եմ էսա։ Սախրանենյա չկա ստե արա։ Հոպ, ստե մի բան պտի դնենք, որ կանանք անցնենք։ Եսի քաշում ենք։ Ֆու։ Ֆու։ Հոպարա։ Նավսակի քաշում կարող էլի պետք անդե։ Հա չէ լավ, այսքանն էր։ Հա չէ պետքա, որ կանամ թռնեմ ռուշկի մոտ, արի։ Արի, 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 արի։ Ռուշկի վրա որ կանամ թռնեմ։ Այո։ Պապայություն։ Տոկը հլի ինչ ա գնում։ Որ այն բանի պես, այն կարպրաց է մոնստրվի պես այն դրները որ կա է, որ գնում ա, այդ ենց ա։ Այնա սախրանենյա եղավ։ Գյախ կարա։ Ու
Շակաղվարը սարժանով։ Որ այս կրիսները ես զարմանում եմ ես ինչ փոքր են, ոնց կան ես կան փոքր կրիսներ լինեն վաբշե։ Բաս ես ել չէ, ոնց անենք բայատեն շլնել։ Չէ եսի չեր, այն մյուսներ։ Հոպ, չես բրնելու, տավարիցավ, չես բրնելու։ Չես բրնելու։ Թռանք։ Հեսա կրիս։ Ոայ հուրը սարև եկավ։ Եկավար ա։ Հորը դով ոյ։ Չէ։ Չէ, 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 որ այնը ջարդվելու էսը, դա ոյ, ջարդվի արա, բրնելու էսը, շուր ջարդվի, որը ջարդվի աղպերական, ոը, թրանք ձերներից, թրանք ձերից, որը չի ուզում ջարդվի, ծրը թևերը միատ վարի տան, դա ոյ, Դավա երա, ձգել եմ ենսքան։ Կարողա պտի գնեմ ոգնեմ։ Կարողա պտի ոգնեմ։ Վոյ, որա պտի ոգնեի, տեսար շատ ուշ հասկացա պրոստը դրա մասին ես։ Պտի ոգնեմ, որ շուտ ջարդվի հետի։ Հոպ, վախարա, վախարա։ Հեսա ոչ ինչ, ես խոտ հեվ երեկը ջարդեմ։ Ես է գիտեմ հեսա ինքնի անա ջարդվելու դրա համար։ Ասում եմ ավել լավը մնամ ստեպան։ Արստ է։ Չի հասնում։ Չը հասնի արա։ Բա ոնց անենք։ Դավայ ջարդեցինք։ Դավայ։ Դավայ, դավայ, դավայ։ Մի հատ էլ ապելք ջարդել աշկիս։ Թրի։ Չէ, բրնվում էի արդեն։ Բրնվում էի զգուշ։ Զգուշ, զգուշ, զգուշ։ Դավայ, այո, թե վերեքը դրինք ես զիտղու։ Որը ջան արա։ Մնաց առանց թևեր այդ ոչխարը։ Դա ջան։ Վսյո, լոկացիան փոխվեց։ Այո։ Լոկացիան փոխվեց ու մեր երկրորդ սերիան մոտեցավ ավարտին։ Անպայման լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, գրեք ձեր կոմենտները, իսկ մենք կհանդիպենք երրորդ սերիայում։